Մեթյու Հենրի, ամենօրյա ընթերցանություն, օր հուլիսի 17։ Երանի հոգով աղքատներին, որ նրանցն է երկնքի թագավորությունը, Մատթեոս 5-րդ գլուխ 3-րդ խոսք։ Մեր Փրկիչն այստեղ տալիս է երանելիների 8 բնագիր, որոնք մեզ համար ներկայացնում են քրիստոնյայի գլխավոր առաքինությունները։ Առաջի երանելիները հոգով աղքատ են։ Այս մարդիկ գիտակցում են իրենց վիճակը, թեև այն խոնարհ է։ Նրանք խոնարհ և աննշան են իրենց աչքերում, նրանք տեսնում են իրենց կարիքը, զղջում են իրենց մեղքի համար և կարոտում են Փրկչին։ Շնորհի արքայությունը նրանցն է, փառքի արքայությունը նախատեսված է նրանց համար։ Երկրորդ, երանելի են նրանք, ովքեր սգում են։ Թվում է, թե այստեղ նկատի է առնվում աստվածային զղջումը, որը բերում է իսկական զղջում, զգոնություն, մտքի խոնարհություն և շարունակական կախվածություն Աստծո ողորմածությունից Քրիստոս Հիսուսի մեջ զուգորդված Սուրբ Հոգու անընդհատ փնտրտուքով մնացած չարիքը մաքրելու համար։ Երկինքը մեր Տիրոջ ուրախությունն է, ուրախության լեռը, որին տանում է մեր ճանապարհորդությունը արցունքների հովտով։ Նման սգավորները կմխիթարվեն իրենց Աստծո կողմից։ Երրորդ, երանելի են հեզերը։ Հեզերը նրանք են, ովքեր լուռ ենթարկվում են Աստծուն, ովքեր դիմանում են վիրավորանքներին, ովքեր լռում են կամ մեղմ պատասխանում, ովքեր իրենց համբերատարությամբ պահպանում են իրենց հոգիների վրա վերահսկողությունը, չնայած որ հազիվ թե կարողանան պահպանել վերահսկողություն որևէ այլ բանի վրա։ Այս հեզերը օրհնված են նույնիսկ այս աշխարհում։ Նրանց խոնարհությունը բերում է հարստություն, հարմարավետություն և անվտանգություն նույնիսկ այս աշխարհում։ Չորրորդ երանելիները նրանք են, ովքեր քաղցած և ծարավ են արդարության համար։ Արդարությունն այստեղ ներկայացնում է բոլոր հոգևոր օրհնությունները։ Դրանք մեզ համար ձեռք են բերվում Քրիստոսի արդարությամբ հաստատված Աստծո հավատարմությամբ։ Հոգևոր օրհնությունների հանդեպ մեր փափագը պետք է լինի խորը և ջերմեռանդ։ Թեև շնորհի հանդեպ ամեն ցանկություն դեռևս շնորհ չէ, այնուամենայնիվ այսպիսի փափագը Աստծո կողմից է հարուցվում մարդու սրտում, և նա երբեք չի լքի իր ձեռքի գործը։